Լեռները կհիշեն հերոստասերիալում Ադամի ինքնազգացողությունը վատանում է եւ Ռոբը նրան տանում է հիվանդանոց։ Քիչ անց գալիս են նաեւ Արան ու Թինան։ Դժվար չէ պատկերացնել, թե ինչ վիճակի մեջ է ընկնում Թինան, երբ հիվանդանոցի դիմաց տեսնում է Ռոբին։ Պարզ է, որ հունից դուրս է գալու ու էլ ավելի համոզվելու, որ իրենց բոլոր դժբախտությունների պատճառը հենց Ռոբն է։ Թինան մտնում է ներս, իսկ Արան խոսում է Ռոբի հետ ու ասում, որ շատ սխալ էր նրա կողմից Ադամին հանդիպելը, չէ՞ որ ինքը բազմիցս արգել է լեր զանգել նույնիսկ Ադամին, առավել ևս տեսնել նրան։ Արան հարցնում է, թե ինչու հաշվի չի առել իր պահանջը, միթե բավարար չէին այսքան դժբախտությունները։ Իսկ Ռոբը պատասխանում է, որ ինքը ոչինչ չի արելու, մեղավոր չէ։ Այո, Ռոբ ջան, դու ոչինչ չես արել, բայց փաստ է, որ քեզ հետ հանդիպելուց հետո Ադամը վատացավ, ու հիմա ինչ էլ լինի, ոչ ոքի չես կարողանա համոզել, որ դու կապ չունես, առավել ևս, որ մինչ այդ էլ քեզ առանձնապես հավատացող չկար։ Ուստի կարիք չկար վիճակը էլ ավելի բարդացնելու ու նոր խնդիրներ ստեղծելու, առանց այդ էլ բարդ իրավիճակում։ Ռոբին թվում էր, թե հերոսություն է անում, որ չի թաքնվում ու հանդիպում է Ադամի հետ։ Քիչ անց Արան հիվանդանոցում միանում է Թինային և նրանք միասին խոսում են բժիշկի հետ, ով էլ ասում է, որ Ադամի մոտ գրանցվել է սրտի ինֆարկտ։ Թինան արդեն քիչ է մնում խելագարվի, որովհետև միակ հարազատը, ով մնացել է իրեն, դա Ադամն է, ամբողջ ընտանիքը մահացավ, նույնիսկ դեռ չծնված երեխան։ Իսկ հիմա, ինչպես երևում է, հերթը Ադամինն է։ Քիչ անց տարածվում է լուրը Ադամի մասին, Լուսինեն ու Արևիկը խոսում են և Լուսինեն քրոջն ասում է, որ նորմալ չէ, երբ Ադամի ընտանիքի հետ պատահած բոլոր դժբախտությունների կիզակետում Ռոբն է։ Միթե այսքան պատահականություն լինում է, ինչու է միշտ այնպես ստացվում, որ Ռոբը կապ ունի այդ ընտանիքի վատ դեպքերի հետ։ Ինչու այսքանից հետո նա ոչ մի կերպ չի հանդարտվում և նոր պատմություն է փնտրում իր գլխին։ Արևիկը նայում է ու չգիտի ինչ պատասխանել, նա միշտ Ռոբին արդարացնողի դերում էր, և ամեն վատ դեպքից հետո, որը պատահում է Ադամի ընտանիքի հետ, նա անընդհատ նույն բանն է կրկնում, որ կարևորն այն է, որ Ռոբն է եղել այդ պահին այդտեղ, երբ Վիկան ու երեխան մահացան և Սոֆան ու Լուսինեն անհանգստանում էին նրանց համար, Արևիկը ասաց, որ այստեղ ամենավատն այն է, որ Ռոբին են կասկածում։ Այսինքն մարդիկ են մահացել, իսկ ինքը այդպես է գնահատում իրավիճակը, որ կարևորը Ռոբին են կասկածում։ Ու հիմա էլ, երբ Ադամը սրտի ինֆարկտ է ստացել Ռոբի հետ հանդիպման հետևանքով, Արևիկը Լուսինեին ասում է, որ ամենավատը հենց դա է եղել, որ Ադամը դեպքի պահին եղել է Ռոբի հետ։ Արևիկի համար աշխարը պտտվում էր իր Ռոբի շուրջ, իսկ մնացած մարդիկ անկարևոր են։ Մի խոսքով, Լուսինեի ու Արևիկի խոսակցությունը լսում է շողերը և շոկի ենթարկվում, որ այսքանից հետո կրկին շոշափվում է Ռոբի անունը, և նա կապ ունի Ադամի հետ պատահածի հետ։ Հարգելի հետևորդներ, արդյոք Ադամը կմահանա։ Նոր նայացի ստորիս, մի հյուրացում ունեմ, որ հանկարծ սխալ տպավորություն չստեղծվի, սենյակը թափթփված չի ուղղակի սային տարածքնա, որը հատկացվում է մեզ փոխվելու համար, ու մենք հաշտ համերաշխ կերպով անկողին բաժանում ենք երեք մասի միշտ, Սահակոբի հագուստն է, իր տարածքն է սենց գծով, հայրիկի տարածքն է, և իմը, բայց իմ այսքանով չի ավարտվում, նաև սա, նա, մի խոսքով, թափթփված չի, լավ։ Իսկ հիմա քոնս նենց հապան է, չգիտեմ ոնց եմ շարունակել ու նկարվել, վերջ ինձ էլ չանհանգստացնեք, քնում եմ, մասաժից հետո խորովա շարունակում աշխատել, ու ես հետո թատրոնում փորձի եմ, չէ, քնում եմ վերջ, վերջ։ Դուք հիմա տեսնում եք ինձ, բայց հեսա ավելի եք ուրախանալու, որովհետև հասնելու եք։ Այդի հոգի։ Մոխորը, հիմա բերս։ Ասկեն ճիշտա, որ հարիկը մերրելա։ Ամա ինչ նարել։ Ստորի հատուկ մամայիս համար, մամջան, մենք առավոտից գնացել ենք, պտտվել ենք Գյումրիում, նկարվել ենք, գնացել ենք ներկայացում ենք նայել, հիմա եկել ենք հաց, ենք ուտում, ցուրտ չի, արևոտ եղանակով է, սենց
սիրում տեղեր ենք գնալու, տակ կհակնվեմ անպայման, այլ ինչ կա ասեմ, այդ քան է, կապի մեջ կլինեք։ Մարդիկ ծրագիր են նկարում, պաղուղած, ես էլ երկրորդ բլյուդ ավեմ ուտում։ Ողջույն իմ գործընկեր, ողջույն Լուսինի միակ սեր, ողջույն Լիայի դարդ։ Ինչ-որ տարօրինակ բարեհամբույր էր ժողովուրդ։ Բացարձակ, եթե որպես Լիա խոսեմ, բացարձակ բարեհամբույր չեմ։ Իսկ եթե որպես Լուսին, պրինցիպի էլի բարեհամբույր չեմ։ Ես եմ ասում, տարօրինակը մի բան են չի։ Մենք այսօր նկարահանման ենք, ես բավականին շատ կարոտել էի Լուսին համիկ տեսարաների նկարահանմանը։ Բա ինձ։ Հետ արիկները սեր չի կարկնվի։ Գնա կորի, գնա կորի, մի արը։ Նեղում եմ էլի, որ կողքս չի լինում Լուսինը։ Ես, նեղում ես, որ ես կողքին չեմ լինում։ Վերջ, որոշված է, գնացի։ Okay, ինչ ասեմ։ Պապիկի հետ նկարվեցինք տեսարան, հիմա սիրուն, բարի ու տաղանդավոր տատիկի հետ ենք նկարվում։ Ինչ թողնիկը։ Ահ, սիրում եք Լուսին տատիկ հարաբերությունները։ Ես էլ ձեզ եմ շատ-շատ սիրում, հիմա հարցնենք մեր սիրելի հետևորդներին, թե սիրում են մեր տեսարանները։ Մի հատ հարց եմ տալիս, կարեք կարեք հոգեբանեք եմ հաստարը ասեք մարդկանց մասին։ Եվ կարես։ Հոգեբանական հաստեր մարդկանց մասին։ Մի հատ հաստ ընդամեն հոգեբանական։ Եթե մարդ խոսարուց գոյդ նայում է այս եռանկյունը մեջ, աչքեր բերան, ուրեմն ինքը կեզ հավանում է, այդ ուզելու։ Okay. Եթե մարդուն ուզում ես խոսալուց կոնտրոլի տակ պահես, պետք է նայել այս եռանկյունը, ճակատ ու աչքեր։ Լավ, ինչ գործ ունի Թինան աղջիկների սենյակում։ Ողջույն, բարի գալուստ։ Որովհետև իրավիճակը փոխվել։ Մեզ սուրճ է փողել պետք, որոշեցինք բնարար Թինային հրավիրել մեր սենյակ։ Այնքն է։ Քան շոր որ ուզում ես սորդ բերել, ինչքան կարելի է շոր առնել։ Յանի շատ ավ, երկու չէ։ Չէ շատ ավ։ Ո՞ չէ, դու ավելի վատ ես։ Օրը եղի 11։ Լարիս, բարև։ Բայց հիմա զավլությամբ ասա, քանի շոր պատրաստ, քանի շոր։ Գնում Լարիսը գրիլանի։ Գրիլ է, ուզենա մուտք ճացել է։ Եթե ուզենաք լավ